Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորված ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը հայերի բնիկ խորհրդարան, վերադարձ բիդակորսված հայրենիք, Ռամին Ռուբեն-Բերբերյան։ Արևմտյան Հայաստանը խոհեր, Վիլյամ Սարոյան, Մուշա, ընդհանուր տեսքը 60 լեռներով, 1023 թիվ։ Եաբակ հուկայանալի կլիմայական համաժողովը ել Հիտլերի խաղաղության Նոբելյան մրցանակի արժանանալը։ Աշխարհի ամենաքյոյնային երկրներ։ Ալիևի նպատակը հայկական պետության ունձարումն է։ Սպասիբա, պարոն նախագահ, փորձագիտական խումբը վերզբաղվելիս այլ մարդու իրավունքների խորհրդի աշխատանքների բնիկ ժողովրդների մասնակցության հնարավորություն են հզորացնելի հարցերով եզրակացրալ ավեր, բնիկ ժողովրդների ներկայացությունը հաստատությունն պետք է հնարավորություն ունենա մասնակցելու մարդու իրավունքների խորհրդին սաղ նիստերին, վեր բնիկ ժողովրդներին գնահատելուն որպես իրանց շահերին առնչվող։ Իրանց պետք է թողի մասնակցել խորհրդի սովորական ու արտահերտ նստաշրջաններին առանձնահատուկ ընթացակարգերի մանդատ ունեցող հատուկ զեկուցողի ու այլ մանդատակիրներին հետ անցկացվող փոխգործակց այն երկխոսությունների մինգել բնիկ ժողովրդների իրավունքների վերաբերյալ փորձագետների մեխանիզմի ու այլ համապատասխան մեխանիզմերի գործերին, կլոր սեղանների, պարբերական համընդհանուր դիտարկման նիստերին, ոչ ֆորմալ խորհրդակցություններին, բանաձևերի վերաբերյալ մինգել զուգահեռ միջոցառումներին։ Արևմտյան Հայաստանը հայերի խորհրդարանը ներկայացնի նավարևելյան Եվրոպայի կենտրոնական Ասիայի Տրանսկովկասի տարածաշրջանը լրիվ, հաստատում է այս առաջարկը ու խորին շնորհակալությունը հայտնում սաղ կազմակերպիչներին կառուցողական գործի հետի վերաթույլատրան սաղ բնիկ ժողովրդներին վերպատկանում են 7 սոցիալ մշակութային տարածաշրջաններին իրագործին իրանց ինքնորոշման իրավունքը։ Սպասիբա, պարոն նախագահ։ Իմ կողքից տպավորությունը վեր հայ ժողովրդի դեմ իրականացված ցեղասպանությունը բռնագաղթերը դիեզերքի տիրոջ նախնակամշակված ծրագրին համապատասխան է արվել։ Հայը վտարված Իրան հայրենիքան ստիպված այլ կապերը խզել Իրան արմատներին հետ ու ընկնել դուսի աշխարհին գիրկը Իրան ստեղծագործական կարողությունը նշան ստալավ ու ձգտելավ առանձնանալ Իրան սաղ ձեռնարկումներումը։ Դե գիտում ենք վերմարտկության բաժանան արսահմանեն ավելի շատ գաղափարախոսականն չեմ տարածքային։ Ազգությունն են պարզ ռազմավարական պայմանավորվածությունն առալ ղաթումն էլ առևտրական ցենա ունեցող ապրանքն վերին ցենան որոշումը համընդհանուր անգիտության բազարումը։ Արդեն մի դոն քիշոտ վերը պայքարլա անարդարության դեմ կյանքին սաղ վախտը ինձ մնում է մենակ բարձրացնել իմ սյասես հանցուրամ աղբորձուսն հետ իմ սյասել լսելի տարնա։ Եթե հազարնք իլալ մնանք 50, բայց եթե 50-ը որպես Արևմտյան Հայաստանը քաղաքացին է, Իրանց առաքելությունը ունի կերտելի մեր հայության թեզա ըմբռնումը վերակազմելի մեր պատմական Հայաստանին կմախքը վերը կրծալն առնետն է։ Այդ 59-ին Իրան հովել վերադառնալու ու պապերի հայրենիք ու իրանց մոխրների իրան կառուցելուն մի ազգ լի եղբայրությամբ ու սիրավ սաղ աշխարհի ժողովրդների հանդեպ։ Մի Հայաստան վեր ինտերները պեցայնեն սաղ ընրչին։ Դաժե նրանց հետի հովել ժամանակին իրալեն Իրանց դահիճն է։ Աստված մզնհետ է, Ռայմոն Ռուբեն-Բերբերյան։ Վիլյամ Սարոյանը 20-րդ դարի ամերիկյան ամենահեղինակավոր գրողներից մինն այլալ։ Սարոյանը ներկացնում է ամերիկայի շենին կյանքին դժվարությունը, վայելքն է, Կալիֆոռնիայի կենտրոնական հովտի շեներին օրինակավը։ Արժանացել է Պուլիցերյան Օսկարը Նյու Յորքի դրամայի քննադատների ակումբի մրցանակներին։ Սարոյանը Ֆրեզնոյա ծնվել 1908 թվականին։ Իրան ծնողն են 1915 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից առաջ Բիթլիսա տեղափոխված են լալ Միացյալ Նահանգներ։ Հայրը երիտասարդ տարիքում մահացել է ու Սարոյանը Իրան աղբորնակ, որը նհեց ստիպված այլալ ապրել որբանոցում։ Տարիներ անց թեզա վերամիավորվան մորը հետ։ Հրապարակվալա բազում նովելն է, պատմվածքն է ու պիեսն է, էթվում իմ սրտս լեռներումն է, մարդկային կատակերգություն, խիզախ պատանին թրչող ճոճածողին Իրան, իմ անունս Արամա կյանքից ժամանակը։ Ինքը դարի ամենաթերագն հատված գրողներից այլալ, Իրան տեղը իրավամբ Հեմինգուեի, Ստեյնբեգի ու Ֆոլքների կողքին է իրալ, ասալա բրիտանացի գրող, քննադատ դերասան Ստեֆան Ֆրայը։ 1923 թվի ֆոտոն են թենգ վավերագրերն վեր պահպանում Մուշա պատմական ու մշակութային ժառանգության կարևոր մասերը։ Մուշը ժամանակին հզոր հայկական քաղաքայլար, սուր հանդիսանում է մեր անցյալի ցավալի հիշողությունները մինը, բայց Սասունի լեռները հայերի ազատության խորհրդանիշն են, փառաբանվում մեր մշակույթի մեջ որպես հերոսական պայքարի վայր։ Մուշը վերը գտնում է Արևմտյան Հայաստան Իլալակենսունա քաղաք հայկական մշակույթի կրթության ու կրոնի կենտրոն։ Բայց 1915 թվականի ցեղասպանությունից հետո այս տարածքը կուրցրալա Իրան բնակության մասը, իսկ հայ ժողովրդին պատմությունը ստեղ ընդհատվալա բռնություններ ու աքսորներ։ 1923 թվականի Մուշնայուրան շրջակայքը արդեն կրելից ընդլալ մծ կորուստն է, բայց դեռ պահպանվելիս այլալ հայկական հիշողություններին մի կուճ իր մաս։
Բաքուն ուրան սաղ միջազգային լծակնեն գործի ատիրել հանցումս ներկայացվածություն ապահովետ միջոց հարմանը, հինչը վկայլու է Բաքվի մեծացող միջազգային հեղինակության մասին։ Բաքվում կայանալի կլիմայական համաժողովը նմանվում է նրան վերօրինակ Սադամ Հուսեյնին վստահվածներ Բաղդադում կազմակերպել օլիմպիական խաղերը կամ օրինակ Հիտլերի խաղաղության Նոբելյան մրցանակի արժանանալ։ Դյուզա Բաքվին այնգյուն իրագործած միջազգային հանցագործությունների պերվի հիմա միջազգային հանրությունը աչքափակում, բայց բացառված չի վերգիլանա մի օր, վեր Ալիևին ռեժիմը ստիպված այն պատասխան տա։ Մյուս անգյունան ծիծաղելի է կլիմայական համաժողովը անցկացնելու մի երկրում վերին տնտեսությունը հիմնված է ածխաջրածնային էներգակիրների արտահանման Իրան, վեր ախտոտումը մթնոլորտը չհաշված վեր Բաքվում նավթի արտահանումը թենգյա նստում բնության Իրան։ Ֆրանսիական սամինտեղից կայքը անդրադարձել աշխարհի ամենաքյոհն ազգերին, առանձնակի ուշադրություն դարձնելով Հայաստանին որպես 5 քաղաքակրթություն։ Հայաստանը արևմտյան վեր հիմնադրվալ ամերտվարկությունից առաջ 1860 թվականին ճանաչվում է աշխարհի պերվի երկրներից մինը, վերը ընդունել է քրիստոնեությունը որպես պաշտոնական կրոն։ Իրան պատմությունը մշակույթը հազարավոր տարիների ընթացքում ձևավորել են հարուստ ժառանգություն, վերը արժանացել է միջազգային ճանաչման։ Հայաստանի կողքին կարևոր դեր են խաղանում նաև Հունաստանը, Իտալիան։ Հին Հունաստանը մասնավորապես Աթենքն է, Սպարտան հանդիսանալիս են լալ փիլիսոփայության արվեստի ուժող վրդավարության հիմնակարեր։ Եթովպիան էլ այլ համարվելիս աշխարհի ամենաքյոհն երկրներն է, վերին պատմությունը սկսվում է հազարավոր տարիներ առաջ։ Այս սաղ երկրներ ներկայացնելով իրենց մշակութային պատմական արժեքներ մեզ հիշեցնում են մարդկության պատմության հարուստ ժառանգության մասին։ Ինտերնետում լուրեր աշխորտան վեր Բաքուն պահանջում է Հայաստանի հանքարդյունաբերության մոնիտորինգ վերի մասնակցելու միջազգային ու ադրբեջանցի մասնագետն է։ Այս պահանջը հնչեցրել է երկրորդական պաշտոնյա էկոնոմիկայի նախարարության եկից հասարակական խորհրդի նախագահը։ Նոմանատի պահանջներն հիշեցնում են 2022 թվականի դեկտեմբերի 12-ին իրադարձությունը վեր ադրբեջանցի բնապահպանական ակտիվիստներ սկսան Արցախա շրջափակումը բողոքելով հանքավայրերի դեմ։ Դեկտեմբերի 16-ին Հայաստան եկած մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուզական ծառայության ղեկավար Ռիչարդ Մուրը, ինչից հետո ժանարվալավեր Ալիևին հրամանագրավ Արցախի հանքավայրերը արդեն տրվալուն բրիտանական Anglo-Asian Mining ընկերությանը։ Այս ամենը կարևը կայ վեր Բաքուն աշխատում է Հայաստանը տնտեսության Իրան ճշմ գործադրելի հետի հետագայում նպաստելով հայկական պետության լուծարմանը։ Ալիևին իսկական նպատակը Հայաստանը լիա կատար կապիտուլյացիանը։ Խաղաղության օրակարգի մասին խոսելիս դա պիտի հաշվի առնինք։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ այսքանը նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։